Paruj daregan lala yerebite marifet manem. Yes, Karmir Sultani, Sultan Hamidi Jamanagva Zınuntem. Araçin Mıgırduçunuz Tırkagan Vajjeni Kağkagırtuçan Meç Yes kıhişem Morus Serkı Pırnaç Ketnapor Karantsav mı mıdank Çem gider kanidarega neyi gırna Allah yadiga Hazar inne harur vesi Çarterun aritover Hona bastan etsank Yevus vesavte Türkere Çart bidiyenden gam goğobutka yevaylın Vorkan mınatsın çem gider yes kınatsa ayın gisverçü Yev veratarsiz dunneyink Mıgayesi naev Hazar in haryur inni Adana'yı godoradze Ay dorerun menk karansav şımıdank Kürin yeri de sartuçune Hınameni çakmaklıneri arat Pılırı parsıratsan İbrevte Kürü başbanelu hamar Parepak da par Başbanelu Badehüçün çegav Yev Türk hücanı Merkü çımıdav Çegav Angise do anşuşt Vagayetsin naev Hazar in harur dasni hingi Tsegaspanukyan Korzoğuçunları Kişer raden Merkü Modavar abis yergu hazar hokiye gıpaganar Vorun Çor sarır yerde sartıçını Karavarıçını nakabes Zimora kırazır iprevte İsk Daretsner nal Pant letusazır Zana zan Batcarnerov iprevte Parekurzagani antam egazen Yevşat vdankavor Korz kadar azen aydınlatacağım Beduçan temi Yevaylın Ayt bisi yarar güçünler ol Ayn bes vor Kürün meçi mınasazır Moda var abes Hazar ve sarıyır hoki Giner yev manu güner Kişerva Jamı kaniyin Egan başaretsin Kürü başarereyin Yer paravodun artın sank Mezi isvesavte Yerek jamen Betke badrası lank Yev campa inank Tebi uj Asvaz kire Yere vaga esek Tarabor küver Hayastani meç İrenz Abu Baberen mınatsaz duner Hastatvats hon Tarerov Yerek jamban meç Bidi istipvin Campa ellel Anzanot uğu çamp Ait baymanlarındagı Yed Miçotu çunis Voyerye ve pan Kezihet danelu Eğaz çeğazı haziv kanim orva başar gareli yarnel. Haziv gareli yer
բարգելու կնանալու եւ այլն շատ կարեւոր պիտույքները արնել իրենց հետ եւ այդպես էլ շամպայն ալ Չոմախլու քյուը որուն զավակն եմ ես Արքեոս լերան արևելյան ափին արևելյան գողին ավելի ուրեմն Եսալյո մոդավորաբես քալելով ես վեց ժամ է Չոմախլուեն մինչև Հալեբ ստիպեցան քալել ես այն ժամանակ պիտի լայի մոդավորաբես 10-11 տարեկան բադանի 39 օր մինչև Հալեբ ստիպեցան քալել կարավանով Եվ այդ կարավանը իրեն սայլերով, կենդանիներով ստիպեցավ Դավրոսի լերները բարձրանալ Եվ հետո բարձրանալը ավելի թյուրին էր, քան թե վայրեջքը մանավանդ այդ սայլերուն համար Սարսափելի վիճակ էր Եվ ժողովուրդը սկսավ այդ տեղերն սկսած, այդ տեղերն սկսած ասկսավ թափթփել ճամփաներուն վրա մարդիկ նայելու այլևս զանոն հոգադարելու եւ այլ միջոց չկար չոմաղլեն հաջն սիս ամբոշկիլիգյան քալերենք Օսմանիե հետո ղատմա Անգիսվերսի Հալեբ Հատմայի մեջ մոտավորապես 10,000 քաղաքականություն կար Այդ քաղաքականությունը մեկ մասը կերտար դերձորի կողմը մյուս մասը թեպի ավելի հարավ Մեզի գարաշարի Bu vagonları meşletsin. Ampoş çuğu modavara bes tasnut vagoni gam dastımız gam dastnut bitirler. Vagonları meşletsin. Yev kışetsin tebi harav. Vagon vurgusem. Amerikyan ays makur garajlar nerun yev aylin vra mi horik. Azuhi Գենթանի եւ այլն գարաշարներ փոց գարաշար քոց եւ այլն սարսափելի վիճակ էր Ադիգա հարավ թեբի հարավ քշելեն հետո քիշեր անց գարաշարը փաժներ էին իրար մե եւ երեք մասի փաժներ էին ամբողջ ճյուղի փնակչությունը Եվ զանազան անաբադի արաբական ջուղերը քշեցին արդու արտընցանք այդ ձևով Եթե ընդանիքը բաժնված էր այդ կարաշաներում մեջը ասենք թե Հարությունյան ընդանիքը քանի մը օրինակի համար դնվորն էր Եթե մեկը մյուսեն Այցելության միշտ այցելության կարծեր էր եւ հոներ քիչ արձվան դեպ ստիպեցավ նայլ եւ դեսնալ թե ինքը գնոշմեն բաժնվերը եւ կամ զավակներեն բաժնվերը այցելությամբ այդպիսի խարդի խուրն վիճակ մստեզը մեծավ մեր գարավանը 331 հոգի Բոսեիրա գոչված արաբական քյուղը որ գտնվի մոդավորաբես մերյալ ժովեն հարավ արևելք թեպի հարավ 331 հոգի այդ 331 հոգին 5 սև վրաններու մեջ լեցուցին թխմեցին Հետո
երեք ամիս պահել է վերջը մոտավորապես աշնան ծուրդոտ որ սկսավ փչել մեզի լեզուցին երեք տուներու մեջ մոտավորապես հարյուրական հոգի յուրական ծուրդան մեջ դունը սալսալ սրահս հսկայական պանե բարձապես անգողին մը ունենալու միջոց ուներ յուրական ծուրդանիքի անդամ բարձապես անգողին մը թժված էր շատ անգամ մեկ երկու հոգի մեկ անգողինի մեջ և հաղոտը սկսավ անոթությունը ձարավը որովհետև ճյուղը վազան ճյուր չուներ հոսող ճյուր չուներ թեպի ծորը իրենց ճյուրը փլուրեն անդին բավական առատ ճյուր մգար ուր կահսականները չէին գրնար երթալ այնքան հեռու էր իրենք կենդանիներով երթային և դիգերու մեջ ճյուրերը լեցուցած մեկ շաբաթվան ճյուրը կփերեին կամ փարեին իրենց տան մեջ և կկործածեին այդպիսով իրենք կրնային բավարարվել բայց մենք ստիպած էինք թեպի ծորը իջնալ ուր շատ ջրիկ քիչ մոտավորապես 25-40 գաթիլոց ճյուր մգված էր ու կար կհավաքվեր ժայռի մեջ փորված թասիպը պես տեղ մներ և այդ տեղեն պիտի առնեինք մենք մեր ամաններու մեջ լեցնեինք ստիպած պիտի սպասեինք մինչև հաջորդը նորեն լեցնելու և այնպես որ ոչ միայն լվացվելու մաքրության և այլնի ճյուր չգար ալ նույնիսկ խմելու ճյուրը չափազանց սուղ էր այդ պայմաններուն դակը և այդ պայմաններուն դակը շատ բնական է որ ժողովուրդը պիտի հիվանդության մատնվի էպիդեմիկ սկսվածը այդ ձևով կսկսի և սկսավ արիգա ամեն օր մերել գադուներուն մեջը և Մուխտարը գուկար արաբ Մուխտարը և ով որ Քավազանով փանկներ ով որ քիչ շատ ուժ ունի քիչ շատ երդասարտի կնմանի գմխտեր որպեսի արթնան և այս մերելը թաղեն այլապես թաղող չի գա բայց ինչ թաղել անաբադի այդ քարու գիր ժայր հող այնքան ամուր որ կգրվեր պրիչին թեմ և հազիվազ մեկ կամ ոտք մեկ ոտք մեկ ու ես ոտք հազիվազ գարենալ փորելով մերել հոն գտապեին հողը վրանց գցրեին իսկ կիշերնալ փորելիներ գուկային ամբիջապես արդեն արդու գանող որ երթայիր ոսկորներ միրայնգային այդ պայմաններուն դակը Մուխտարը նորեն խղճած ժողովրդին վրա, որովհետև արաբ ժողովրդը շատ բարի ժողովրդ է, իսկապես լավ ժողովրդ էին, և եթե անոնք չլային այս վերաբրողներս երբեք պիտի չգրնայինք վերաբրիլ, շատ քիչ որ եթե ապրեցանք անոնց կբարդինք արաբներու բարյացակամության։ Մուխտարը քնած հորմը կդավ, հնամենի հորմն էր, չեմ գիտեր թե երբ փորված էր, ինչ պայմաններով դակ փորված էր, ըսա որ ծերմերելները չոր հորմն էր, ծերմերելները հոս տապեցեք որպեսի կենդանիները չուտեն քոնե։ Եվ հարյուրներով թափվեցան այդ հորին մեջը։ Ես իմ մայրս, իմ ձերքովս
սավանի մեջ դրած 10-ը եւ ուրիշ դրամը որ քիչմաբելի դարեց էր քլխուն գոմը բռնեց իսկ մենք ալ ոտքի գոմեն ած սավանին մեջ դրած մայրս ճամփուն վրա բավականալ ստիպված էին երբեմն երբեմն հոգնության հոգնած ճամփուն վրա սպասել քիչմը արապլագոտները կարգոձեին իմ ցերկով ստարի եւ այդ հորսածս մոլդավորաբես այսպիսի պացվասկ մներ քարերով պերանը քարերով եզերված եւ մայրս մահացավ ավելի ուշ իրմե առաջ բավական մերել թափված էր հոտ եւ միլիոնավոր ջանջեր այդ հորեն գրդզային եւ նեխումը սարսափելի էր իմ ցերկովս մուշտղակը եւ որ ոտքի գոմեն քիչմը հրեցին մերելը անոնք փախան չէին գրնար այդ հանդուրժել այդ սարսափելի օդին սարսափելի հոդերուն ես հետաքրքրված եմ մայրս ինչպես վարբիդինա դեսակ մը պամը պրնեցիս եվ ստիպ մեզալ սպասել հոտ երբ որ մարմինը պավագան մը վարի չավ իրեն հավասրագը շրությունը գորսնցուց եվ անգամ մեկ գողին ադ քարերուն անգամ մյուս կողմի զարդվեցավ եւ ինգավան հայդացավ այդ ժամանակ ես փամը չսկացի որովհետեւ այդ օրերուն մերմիլը սովորական բան էր այդ օրը աններավ հաջորդ օրը ես պիտի մերնեի որովհետև 4 քույրեր ունեի այդ ժամանակին որոնք ինձ մի առաջ անոնք զամակներ ունեին որոնք արդեն մեկիկ մեկիկ մահացել էին մեկ կրոջի զամակներուն երկուքը մեկ օրվա մեջ մահացան մեկը խեղճ աղջիկը բդլիկ աղջիկները շատ սիրուն մոտավորապես 4 տարեկան եւ այլն մի դիլար աչքերը որտնոտած էին որովհետեւ մաքրություն չկար չէր գրնար նուրշին նայլ երեսի վրա գբար երեւ այդպես էլ մնաց այդպես էլ մեռավ գնաց այնպես որ մերնելուն մասին երբեք չցավեցա մորս ազատեցավ բայց 3 տարի վերջ Երբ որ փախստական Երուսաղեմ եկա եւ Երուսաղեմի մեջ բարեկորզականը ժիշտ որբանոց ծրավ որբանոցի մեջ մյուս որբերու շարքին երբ որ օրական ժումը գերագուր կամ 3 ժում գերագուր կունենա շանկիստ կքնանաս վախ չունիս վաղվան համար եւ այլն այդ ժամանակ է որ սկսա խորիլ անցյալը դեպի անցյալի մասին այդ պատահածները եւ ամենեն շատ զիս նեղողը ցավ պատճառողը մորս այդ մահվան բարական էր եւ չգրսա դոր հետ հաշտվիլ տարիներ վերջը 40 տարի վերջ ուրեմն 65 թվականին քրեցի հովագիմի թորները որ այդ փոլորին բադմություններ որ նաև առաջին մրցանակ շահեցավ Բեյրութի մեջ
Եվ այդ քիրքը ես գրել եմ շատ անգամ ճիշերվա ժամերուն հեգեգալով իսկապես։ Սարսափելի վիճակ է, նույնիսկ այսօրերս ես կաշխատիմ այդ էջերը, քան մի էջեր թարգմանել իմ թորներու սամարքոնե, որպեսի գիտնան, թե այդպիսի ճամփաները անցրենք, Եվ 88 տարի հետո դագավին չեմ գրնարգոր չհուզվիլ, սարսապելի բան է, այս փոլորը պիտի մեր սերունդին հետը քերեզման հերթա, ուրախ եմ, որ այսօր հավաքվածները կոնե ինչ որ ինձ նկատելի կթվի, երիտասարդ եք, Եվ այս սերունդը բետ չէ մորնա, ինչ որ պատահեցավ։ Մենք ապրելով պիտի վրեժ լուծենք, ոչ մերնելով, ինչպես անցյալին էր ֆեդային ու շրջանին, ապրելով, բայց հայ ապրելով։ Thank you.